2022 թվականի համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը կանխատեսել է 7%, իսկ բարենպաստ արտաքին միջավայրի դեպքում 9% տնտեսական աճ։ Կանխատեսվող տնտեսական աճը ի թիվս այլ միջոցառումների կառավարությունը նախատեսում է իրականացնել տնտեսական ներուժի բարձրացման ուղղված ծրագրերի իրականացման միջոցով, մասնավորապես պետական ներդրումների ենթակառուցվածքներում, գործարար միջավայրի բարելավում, տեխնոլոգիական առաջընթացի ապահովում, տնտեսության արտահանելի հատվածի և արտահանման խթանման ուղղված քաղաքականությունների իրականացում։ Կառավարությունն նաև հայտարարում է, որ գործարար միջավայրի բարելավման արդյունքում կավելանան ներքին և օտարերկրյա միջոցներով ֆինանսավորվող մասնավոր ներդրումները։ Սակայն թուղթը ամեն ինչին կդիմանա։ Ապագայի կանխատեսումների և խոստումների վստահելիությունը գնահատելու համար փորձենք հասկանանք, իսկ ինչ վիճակում է մեր տնտեսությունը այսօր։ Նախնական տվյալներով 2021 թվականի երրորդ եռամսյակում Հայաստանի Հանրապետության տնտեսական աճը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ կազմել է ընդամենը 2,66%։ Երեք եռամսյակի կտրվածքով տնտեսական ակտիվության ցուցանիշի աճը, այսինքն 21 թվականի հունվար-սեպտեմբերը 20 թվականի հունվար-սեպտեմբերի նկատմամբ կազմել է ընդամենը 4,4%, ընդ որում արդյունաբերական արտադրանքի ծավալն աճել է ընդամենը 0,7%-ով։ Գյուղատնտեսական արտադրանքի ծավալը նվազել է 1,5%-ով։ Աճը ներողություն գյուղատնտեսության բնագավառում անկումն ավելի մեծ կլիներ, եթե չլիներ ձկնորսությունը, մի քիչ իհարկե պարադոքսալ է հնչում ձկնորսություն եւ Հայաստան, կարող եք ասել ձկնորսության դերը գյուղատնտեսության մեջ բավականաչափ փոքր է, բայց եթե արտահանումների մեջ նայենք, արտահանվող գյուղմթերքների մեջ, ապա ձկնորսության դերը այդքան էլ փոքր չէ։ Աճն ապահովել է շինարարությունը, առևտուրը, ծառայությունները, այսինքն տնտեսության ոչ արտահանելի ճյուղերը։ Համեմատության համար ասեմ, որ հոկտեմբերին վիճակը էլ ավելի վատացել է։ Տնտեսության ակտիվության ցուցանիշը ընկել է 4,3-ի աճը, ընկել է մինչև 4,3։ Եվ սա առանց գյուղատնտեսության ու տնտեսական ակտիվության ցուցանիշի մեջ գյուղատնտեսությունը հաշվվում է միայն եռամսյակային կտրվածքներով, բայց եղանակային պայմաններից ելնելով պետք է հասկանանք, որ հազիվ թե գյուղատնտեսությունը երրորդ եռամսյակում աճի։ Եթե իհարկե անասնակերը այնքան չթանկանա, որ մարդիկ ճարահացյալ ստիպված չլինեն իրենց անասուններին մորթեն։ Հիմա մյուս խնդիրը, այս ամեն ինչը հաշվի առնելով, ինչպես է կառավարությունը պատրաստվում հենց այս տարի ապահովել 6,5% տնտեսական աճ։ Հայաստանի միջին տնտեսական աճը նախորդ 5 տարիների ընթացքում կազմել է ընդամենը 3,88%։ Ընդունում եմ, որ անցյալ տարվա տնտեսական անկումը այդ թիվը նվազեցրել է, բայց պետք է հաշվի առնենք դրան նախորդող տարվա բարձր տնտեսական աճը 7,6%, որը կազմեց։ Այդ 7,6%-ի աճը հիմնականում պայմանավորված էր առևտրով և ծառայությունների աճով 5,4%-ը։ Ակնհայտ է, որ աճն արձանագրվել էր մանրածախ առևտրի ստվերի կրճատման արդյունքում, ինչն իհարկե դրական երևույթ է, բայց դա տնտեսական աճ չէ։ Հիշեցնեմ, որ Փաշինյանը իր հայտնի 100 փաստեր այս պահին ընդհատված սերիալում պարբերաբար նշում էր ՀԴՄ կընտրողների աճի մասին։ Երևի նկատել եք, որ այդ 100 փաստեր սերիալն այլևս չի հեռարձակվում։ Չկա նաև այն ռեստորանը, որտեղ պարոն Փաշինյանին ՀԴՄ կտրոն չէին տվել։ Չկա նաև քարվաճառը, որտեղ պարոն Փաշինյանին ՀԴՄ կտրոն չէին տվել, բայց ակներևաբար այդ փաստը ներառված չի կառավարության հաջողությունների ցանկում։
Տնտեսությունը դեռևս չի վերադարձել 19 թվականի մակարդակին։ Պարզ մաթեմատիկան ցույց է տալիս, որ գոնե 8% աճ պետք է ապահովել, որ վերադառնայինք 19 թվականին։ Հենց որ այս պայմաններում երկարաժամկետ պոտենցիալից, որը գնահատվում է 5%-ի շրջանակներում, 55-ից 75% բարձր տնտեսական աճը իրատեսական չէ, տոկոսային կետով 3-ից 3.5%։ Կառավարությունը հույսը դնում է ի թիվս այլոց նաև պղնձի գնի աճի վրա։ Ուրբաթ երեկոյան Լոնդոնի մետաղական բորսայում պղնձի գնի կանխատեսումները մեղմ ասած լավատեսական չէին, այլ խիստ հոռետեսական էին։ Պղնձի գինը սկսում է ընկնել։ Հիմա հարց, այս ամեն պայմաններում 7% աճը ինչի վրա է հիմնված։ Նույնիսկ կառավարության ներկայացված գրաֆիկում, երևի տեսել եք, եթե նայել եք կարմիր գույնով, նույնիսկ այդ գրաֆիկի պարզ վերլուծությունը ցույց է տալիս, որ 7 թիվը չի ամենահավանականին արժեքը, 5-ից 7%-ն է։ Իսկ 7 թիվը որտեղից ծագեց։ Ծագեց, որտեղ կառավարությունն իր ծրագրի մեջ ասել էր 7%։ Եթե լավ լինի 9%։ Իսկ Հայաստանի վերափոխման ռազմավարություն կոչված անհասկանալի փաստաթղթում, որը որևէ նորմատիվ իրավական ակտով հաստատված չէ, բայց որի վրա բազմաթիվ հղումներ են կատարվում, ընդհանրապես աստղաբաշխական թվեր են տրված։ Պարզ լոգարիթմական հաշվարկը ասում է, որ 30 տարի վրա պետք է 10.5% տնտեսական աճ ապահովենք։ Չկա նման բան, չեն կարող ապահովենք։ Իդեպ տնտեսական վիճակի մասին, որ խոսում ենք, ժողովրդին տնտեսական աճ, տնտեսական ակտիվության ցուցանիշ այդ ամեն ինչը խորթ է, այդքան էլ չի հետաքրքրում, մարդկանց միշտ ավելի հետաքրքրում է գների դինամիկան։ Ուրեմն 21 թվականի սեպտեմբերը 20 թվականի սեպտեմբերի նկատմամբ սպառողական գների ինդեքսը աճել է 8.9%-ով։ Նոյեմբերի վրա աճը կազմել է 9.6%-ով։ Ընդ որում սննդամթերք եւ ոչ ալկոհոլային խմիչք ապրանքային խումբում աճը կազմել է համապատասխանաբար 15.4% եւ 16.9%, որից բանջարեղենի աճը կազմել է 64.5% սեպտեմբերի վրա եւ 63.5% նոյեմբերի վրա, բայց պետք է իհարկե հաշվի առնենք, որ սեպտեմբերից նոյեմբեր մենք ելի ունեցել ենք գների էական աճ։ Յուղերը եւ ճարպերը 27%, մսամթերքը 9%, հացը 10%, իշխան ձկնատեսակը 31.6%, շաքար 31.1%։ Ասում են Հայաստանում շաքարի գները աճում են, որովհետև կա մոնոպոլիա, իսկ հիմա էլ մոնոպոլիա չկա, բայց շաքարի գները չեն աճում։ Հիմա այս պայմաններում կառավարությունը դարձյալ խոստումներ է տալիս, բայց Սև կարապի տեսության հիմնադիր Նիկոլա Թալեբը օրինակ մի առաջարկություն ունի, ասում է դպրոցական ավտոբուսը վթարի ենթարկած վարորդին դարձյալ ավտոբուս չեն վստահում։ Կանոնաբար պարոն Խաչատյանը այդ մեջբերմանը ծանոթ է։ Բայց որպեսզի կարողանանք այսօր ժողովրդին պատասխանենք, էկոնոմիկայի նախարարն ասում, որը իդեպ կանխատեսել էր երկնիշ տնտեսական աճ, ասում է ես խոսել եմ նոմինալ տնտեսական աճի մասին։ Նոմինալ հնայի աճը տնտեսական աճ չի, ստեղ պարոն Խաչատյանը իմ հետ կհամաձայնվի, որովհետև եթե առաջորդվենք պարոն Քերոբյանի տրամաբանությամբ, որ իդեպ լայախ չի արել գա բյուջեի ներկայացմանը, կարծես թե տնտեսության զարգացումը պարոն Խաչատյանի հոգսն է, որը մի քիչ այլ գործառույթ ունի։ Ասում է չէ, ես նոմինալ աճի նկատի ունեմ, նոմինալ աճը կախված է ինֆլյացիայից, հնայի դեֆլյատորից։ Ինչքան դեֆլյատորը մեծ, այնքան նոմինալ աճը շատ, այսինքն ինչքան գները թանկանան, կայուն իրական տնտեսական աճի պայմաններում, այնքան մեր վիճակը լավ կլինի։ Այսինքն 1% ռեալ տնտեսական աճ, 10% դեֆլյատոր։
11% երկնիշ տնտեսական աճ։ Իսկ եթե հանկարծ իրական տնտեսական աճը կազմի 1%, իսկ ինֆլյացիան սպառողական եւ արդյունաբերական կազմի 20%, այդ դեպքում մենք ունենանք 21% տնտեսական աճ։ Որպեսզի այս ամեն ինչը չկրկնվի, պարոն Խաչատրյան, ես ձեզ մի խնդրանք ունեմ, մանավանդ որ նոր տարին է մոտենում, իսկ պարոն Քերոփյանը այստեղ չի, ես պետքա ձեզ խնդրեմ այս գիրքը, նվերը, Սամուելսոնի էկոնոմիկա գիրքը, փոխանցեք պարոն Քերոփյանին։ Ես նկատել եմ, որ ինքը ընթերցանության նկատմամբ սեր ունի։